այդ վիդեոն Արտուրը, ուր եք տանում։ Սրանք խուլիգաներ են, ոստիկանություն են։ Գոռ ջան։ Ժողովուրդ, հետո էլի հիվանդանոց ենք խուլիգանի թալանչի պիղծ իշխանությունը խաղապետի գլխավորությամբ։ Ուր եք գնում։ Եփրիկյան, ուր եք տանում։ Բոլորը արձանագրեք, հիվանդանոց են գնում մենք, որ հիվանդանոց Ինչ վնասվածքներ ունեք, ինչ։ Որ ապր որ հիվանդանոց եք գնում։ Բայց կախում ես, Արտուր, ոնց։ Ինչ որ կարգավիճակ ունեք, ձեզ Այո, ձերբակալ հասնենք։ Ինչ հիմքով։ Բայց տուժողը դուք եք, ձեզ Այո, նոր Հայաստանում տուժողը դառնում է վերադրել։ Արսեն ջան, ուր ես։ Այսպես շինթույլտվություն է։ Այսինքն կարող է վերջում պարզվի դուք եք մեղավոր ձեզ։ Որ հարուցել են, որ հարուցել են, ձեզ են։ Դուք հիմա ձերբակալված եք։ Ինչ հոդվածով է, պարոն Եփրիկյան։ Ինչ հոդվածով է մեղավոր։ Խուլիգանություն կատարելու Իսկ թաղապետը ձերբակալված է, նա ասաց սոված եմ, գնում եմ հաց ուտելու։ Թաղապետին ծեծելու առերևույթ նորմալ է, ակնհայտ ծագած կասկածով ոչ մի բան չեն անելու։ Թաղապետը Իմ գնահատմամբ շեղերան գիտենք, ամբողջությամբ դաշտը կտեսնի հանրապետության կապված չկա։ Երբ այս թաղապետը խուլիգանություն է աշխատում վարչական շրջանի ղեկավարը, այդ ընթացքի գնաց։ Մի հատ խնդիր ինչ է, նորից եւս տեսեք, մի ասեմ, նորից եմ կրկնում, ամենայն պատասխան